Բարի կեսօր, սիրելի հեռուստադիտող, բարի առավոտը շարունակում է իր ընթացքը։ Հոկտեմբերի 16-ին Պալետ Արտ ստուդիոյի նախաձեռնությամբ տեղի կունենա հյուրահատուկ մշակութային ծրագիր ցուցահանդես փառատոն, որտեղ կցուցադրվեն տարբեր շրջանների երեխաների ստեղծագործություններ։ Թե ինչ ցուցահանդեսի մասին է խոսքը և ինչով է այն հյուրահատուկ, կխոսենք Պալետ Արտ ստուդիոյի հիմնադիրների հետ, այս պահին մեր տաղավարում հիմնադիր տնօրեն նկարիչ Գարիկ Հարությունյանն է և նկարչուհի Գարիկ Հարությունյանը դուստր աշակերտ Լուիզա Հարությունյանը։ Բարի կեսօր, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք։ Ողջունում եմ ձեզ, ողջունում եմ սիրելի հեռուստադիտողներին։ Ես Գարիկ Հարությունյանն եմ։ Նախ սկսենք ինչ պատմել ինձանից։ Ես նկարել եմ դեռ մանկուց, ավարտել եմ Թերլեմեզյանը, ավարտել եմ կիրառական բաժինը, և բայց զբաղվել եմ գեղանկարչությունով։ Բավականին երկար տարիներ չեմ զբաղվել նկարչությունով, ավարտելուց հետո զբաղվել եմ նկարչությունով 2019 թվականից, հեղափոխությունից հետո, և պատճառը ինդուստրիան էր։ Աղջիկս արդեն 9 տարեկան էր, ես նկատեցի իր մեջ գեղագիտական հետարքրությունը իր մեջ, և որոշեցի ես զբաղվեմ այդ դաստիարակությամբ։ Եվ աղջիկաս հետ սկսեցի պարապել նկարչությունով կոնկրետ մեր տանը, և ընկերներս որոշեցին, որ իրենց երեխաները նույնպես մեզ մոտ հաճախեն, մենք արդեն 4 հոգանոց խումբ էինք, որոշեցի, որ տարածք վարձակալեմ և երեխաների հետ կոնկրետ զբաղվեմ նկարչությունով։ Եվ այսպես ստեղծվեց Պալետ Արտ ստուդիոն, նախային ինքերն էին։ Այո, ստեղծվեց Պալետ Արտ ստուդիոն։ Մենք արդեն մենք բացման օրը դարձանք 15 հոգի, հետո դարձանք 20, 4-5 ամիս հետո մեր խումբը արդեն դարել էր 30 հոգի, և արդեն այդ փոքր տարածքը մեզ չէր հերիքում։ Որոշեցի իմ ընկերոջ Հովանեսի մեծ խանութ սրահում, 3-րդ հարկում ազատ տեղ կար, և հատկացրեցին, որ ես զբաղվեմ այնտեղ երեխաների նկարչությունով։ Եվ կարճ ժամանակ հետո արդեն երեխաների թիվը հասել էր 50-55 աշակերտ ունեինք, որոշեցի, որ ունենամ իմ սեփական արվեստանոցը։ Եվ 2021 թվականին գնեցի տարածք և սկսեցի կառուցել մեր փոքրիկ անկյունը։ 65 քառակուսիանոց արվեստանոց ունենք այժմ, ինչ որ նախատեսում եմ արդեն մեծացնել։ Քանի աշակերտ է համախմբում 65 քառակուսին։ Այս պահին ունենք 4 խումբ, 82 աշակերտ։ Տարիքային խմբերն ինչպիսին են։ Տարիքային խմբերը մինչև 5-ից մինչև 10 տարեկանները փոքրերի խումբն են, 10-ից մինչև 14 տարեկանները արդեն միջիների առաջին և երկրորդ խմբերն են, և բուհեր ընդունվող երեխաների հետ եմ արդեն պարապում։ Ես երրորդ տարին է արդեն անդմեջ, որ մեր ստուդիայից ընդունվում են բուհեր, Թերլեմեզյան, տարբեր քոլեջներ և ակադեմիաներ։ Բարձր բավականին, բարձր գնահատմամբ և անվճար բաժիններ են երեխաները զբաղեցնում։ Մեր փառատոնները կոնկրետ սկիզբ առան 2020 թվականից, պատերազմի հաջորդ ամիսը, երբ նոյեմբերի մեջն ենք, և որոշեցինք, որ մեր գործունեության փորձենք մի փոքր մեր պետությանը մի փոքր օգնենք, և որոշեցինք ցուցահանդես վաճառ կազմակերպել մանկական, և նկարիչների միությանը դիմեցինք, իրենք էլ տարածքը մեզ հատկացրեցին, ինչի համար շնորհակալ եմ ինչ այսօր, իրենք երեխաների հետ կապված բոլոր հարցերը իրենք օժանդակում են մեզ։ 2020 թվականի նոյեմբերին ցուցահանդես վաճառ կազմակերպեցինք, և տարբեր շրջաններից խմբի ղեկավարներ ինձ հետ կապնվեցին, և իրենք էլ փորձեցին միանալ մեր խմբին, և այդպես ցուցահանդեսի ժամանակ արդեն մենք ունեինք 160 դիմորդ տարբեր շրջաններից, բավականին գեղեցիկ ցուցահանդես ստացվեց, երեխաները ոգևորված էին իրենց աշխատանքներով, և բավականին շատ նկարներ վաճառվեց, և գումարը փոխանցեցինք այդ հիմնադրամին։ 2021 թվականին, քանի որ մեզ մոտ շատ գեղեցիկ ստացվեց այդ միջոցառման, այդ կազմակերպվածությունը, և որոշեցինք, որ շարունակենք գարնանը,
Մրցույթ փառատոն այս անգամ, որ երեխաները տարբեր շրջաններից գան, իրենց աշխատանքներով համեմատվեն մեկը մյուսին և անպայման իրենց աշխատանքները նաև դիտեն, քննադատեն կոնկրետ նկարիչների միության կողմից, անդամների կողմից, Հանձինը Սուրեն Սաֆարյանի գլխավորությամբ և որոշեցինք, որ փառատոն լինի առաջին, երկրորդ, երրորդ հորիզոնականներով։ Չնայած դրան, որ բոլորին խրախուսում ենք պատվոգրերով և առաջին, երկրորդ, երրորդ տեղերին մեդալներով, նաև նվերներով, ներսկա պալիտրա ընկերությունը միշտ մեզ կողքին, մեր կողքինը, իր ապրանքանիշով գալիս է մինչև 8 տարեկան երեխաներին նվերներ է բերում, գուաշներ, ինչ համար շատ շնորհակալ ենք։ Դեռ փառատոնի մասին ավելի մանրամասն կզրուցենք, մի հատ Լուիզայից զրուցենք, որտեղ փաստորեն ինքն է եղել են պատճառը, որ այս ամեն ինչը տեղի ունեցել, թե Պալետար ստուդիոն, թե անցկացվող փառատոնը։ Լուիզա ջան, որ տարիքից եք դուք ստեղծագործում և որ պայից հասկացաք, որ ձերը հենց նկարչությունն է ու հայրիկի գեները ուժեղ են։ Դեռ մանկուց արդեն հասկացել էի, որ արվեստի հետ սերտ կապված եմ, ու միշտ հերթացույցով մուլտիկնիկ էի նայում և փորձում էի նրապես նկարել։ Եվ փորձում էի նրապես նկարել, շատ էր ոգևորում ինձ։ Հետո արդեն հայրիկս, ինչպես ասաց, նկատեց իմ մեջ այդ նկարչությունը և արվեստի հանդեպ սերը, որոշեց ինձ ընդունել Արտաշատի Գեղարվեստի դպրոց։ Հետո արդեն հայրիկս ուներ կառուցեց իր անկյունը, իր արվեստանոցը, որտեղ որ մեր իմ ընկերների հետ հաճախում էինք և արդեն այդտեղ ձեռք բերեցի իմ ոլորտի ընկերներ, շրջապատ և արդեն շատ հոգեհարազատ էր այդ անկյունը։ Հիմա արդեն իմ ընկերների հետ մեծերի խումբն ենք և նպատակ ունենք դպրոցն ավարտելուց հետո գնալ Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի քոլեջ և հուսով ենք մեր նպատակը կիրականանա։ Դա որ տարիքում էիք, երբ նկարում էիք դուք։ Ինձ տնողներս պատմում են, որ 4-5 տարեկանից դեռ այդ սերը կար նկարչության հանդեպ։ Ու արդեն քանի տարի է, որ նկարչության մեջ եք։ Արդեն 7 տարի։ Հրաշալի, բավականին մեծ փորձում եք։ Ձեր Պալետար ստուդիոյում ինչպես է, դուք սկզբում փոքրերը սովորում են, հետո իրենք գնում են մեծերի խումբ, հետո դրանից ավելի մեծերի խումբ, հետո ընդունվում են բուկ կամ քոլեջ, ինչ որ այդպես է ընթացքը տեղում։ Դե կան խմբեր փոքրերի, միջինների, մեծերի, փոքրերը երբ արդեն հայրս հասկանում է, որ նրանք արդեն միջինների խմբի վարժեն և կարող են արդեն գնալ միջինների խումբ, նրանք արդեն տեղափոխվում են, հետո արդեն եթե ուզում են շարունակեն իրենց ուսումը նկարչական գծով և ուզում են գնալ բուհեր, քոլեջներ, նրանք արդեն դպրոցն ավարտելուց առաջ, մեկ տարի առաջ տեղափոխվում են մեծերի խումբ և պարապում են քննությունների համար։ Հրաշալի։ Անդրադառնալով ցուցահանդեսին, տարվա մեջ այն երկու անգամ է տեղի ունենում, այո, ինչպես հասկացա, մեկ այսքան այս տարի արդեն իսկ տեղի է ունեցել։ Այս տարի տեղի ունեցավ ազգային ժողովում, նախ ասեմ, անցած տարվա մեր ցուցահանդեսին բավականին շատ աշակերտներ էին դիմել, 315 դիմորդ ունենք, ցուցահանդեսի ժամանակ անսպասելի մեզ հյուր եկավ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, շատ հավանեց միջոցառումը, թե ֆորմատը, այս տարբեր շրջաններից հավաքված մեր տաղանդավոր փոքրիկների և առաջարկեց, որ ցուցահանդես ունենանք ազգային ժողովում։ Հաղթող երեխաների աշխատանքներով այս տարի հուլիսի 11-ին ազգային ժողովում ունեցանք մեկ ամսով ցուցահանդես, ինչի համար շատ շնորհակալ եմ, շատ կարևորում եմ կոնկրետ ազգային ժողովի կողմից, բոլոր պաշտոնյաների կողմից մեր փոքրիկներին այդ ուշադրության համար։ Գնահատված լինելը։ Այո, և շատ հետարքիր մի նախաձեռնություն եղավ, այնտեղ մեր փոքրիկները ինքնաբուխ որոշեցին նվերներ հանձնել ազգային ժողովի պատգամավորներին, կոնկրետ Լուիզան ծաղրանկարով էր գնացել ու տարբեր նվերի ձեռքի աշխատանքներ էին տարել։ Ով էր իսկ ծաղրանկարի հերոսը։ Ալեն Սիմոնյանը։ Չէ սպասում։ Դրական ընդունեց։ Այո, բոլորին շատ դուր եկավ, բոլորը ծիծաղեցին եւ դուր եկավ։ Հրաշալի։
Ես ամենը սկսվեց նրանից, ինչ հա թե Լուիզան սկսել էր նկարել 4-5 տարեկանից։ Մեծ պատասխանատվություն չի Լուիզա ջան ձեզ համար, հայրիկը ձեր նկարելուց սկսել է մեծ գործ անել եւ արդեն այդքան դիմորդներ, այդքան աշակերտներ սերունդ է կրթում։ Շատ պատասխանատու գործ է։ Ստացվում է այնպես, որ ձեր ստեղծագործելու համար ոգեշնչման աղբյուրը հայրիկն է եւ հայրիկի այս պահից սկսած գործի համար ոգեշնչման աղբյուրը դուք ու ձեր նկարելու հանդեպ ունեցած սերն է։ Ցուցահանդեսի մասնակիցների մասին խոսենք, հա ձեզ ոնց հասկացա, ովքեր որ ձեզ մոտ սովորում են, հենց այդ երեխաների աշխատանքներն էլ ցուցադրում եք, բայց միայն իրենք, թե նաեւ այլ շրջաններից այդ փորձում ներգրավել երեխաների տաղանդավոր։ Այո, նաեւ այլ շրջաններից նկարչական դպրոցներ կոնկրետ մասնավոր ստուդիաներ, դիմորդները բավականին շատ են։ Մենք այս տարի արդեն դիմորդների սահմանափակում արեցինք, որտեղ արդեն շատ-շատ են դիմում։ Ցուցասրահներում այդքան տեղ չկա, ստիպված A3 ֆորմատից չենք մեծացնում, որպեսզի բոլորը կարողանան ցուցադրվել, Մարտունիից, տարբեր շրջաններից գալիս են։ Շատ չափորոշիչ ունեք, օրինակ սա կվերցնենք, սա չենք վերցնում։ Ոչ, այդ չափորոշիչները թողել ենք իրենց խմբի ղեկավարներին, այստեղ նաև մենք աշխատանք ունենք խմբի ղեկավարների հետ, որպեսզի իրենք ճիշտ ընտրություններ կատարեն եւ ճիշտ դասերակցությամբ զբաղվեն գեղագիտական, որովհետեւ շատ են տարբերվում։ Օրինակ խմբերը, կան նկարչական խմբեր, երբ որ շատ սիրողական են եւ կան խմբեր, որ շատ լուրջ մոտեցումներ են տալիս, մեկը մյուսով լրացնում են այն պակասը, ինչը որ կա մյուսի մեջ։ Շատ եմ կարևորում կոնկրետ այս ծրագիրը եւ խմբի ղեկավարների հետ նաեւ աշխատանքներ ենք տանում միջև ցուցահանդեսները, թե ինչ աշխատանքներով բնականաբար ոչ արտանկարչությամբ եւ չի խրախուսվում, որ կոնկրետ ինչ որ խմբի ղեկավարի աշխատանց ձեռքը գտնի աշխատանքի, մենք չենք ամբողջությամբ ինքնուրույն, այո, պետք է երեխան ստեղծագործի եւ անպայման նկարիչների միության կողմից էլ հենց շեշտը դրված է երեխաների ստեղծագործական մտքի թռիչքի վրա, գույների եւ մաքրության։ Հավատացեք, որ դուք երբ որ լինեք այդ ցուցահանդեսին, բավականին սենց գույների հրավառություն եք տիրում։ Որպես հրավեր ես սա ընդունեմ, այո։ Այո, հրավիրում եմ ձեր ամբողջ ազնագազմին ամսի 16-ին ներկա լինելու։ Ժամը 17:00-ին։ Հենց նկարիչների միությունում եք ունենալու։ Մենք արդեն հետագայում ունենք շատ հետաքրքիր ծրագրեր մեր հաղթողների հետ, նաև ազգային ժողովի կողմից, իրենց աշխատակիցների կողմից կան ծրագրեր, առաջարկներ։ Մենք, ես արդեն մեր Palette Art Studio-ն մենակ չեմ, ինձ հետ Հայկուի Ասատրյանն է ինձ օգնում, օգնական ունենք, արդեն մեր աշխատանքները բավականին ակտիվացել են եւ կարծում եմ ավելի կակտիվանան։ Փորձելու ենք տարբեր շրջաններում էլ նաև ցուցահանդեսներ անել, այսինքն ոչ թե կենտրոնացնենք միայն այո, տարբեր շրջաններում ցուցադրություններ ունենալ։ Եվ ես տեսնում եմ, նկատում եմ, որ մեր տաղավարը գունավորել եք, գծրել եք կտավներով, ինչ կտավներ են սրանք, մեծ փոքր Լուիզա։ Այո, Լուիզա։ Ես բերել եմ իմ ամենասիրելի կտավներից այս կտավը, կոչվում է ինքնահավանություն, այսինքն դուք տեսնում եք, որ այնտեղ մի տեսակի կանայք են, այսինքն նույն շորերով, նույն մազերով։ Սա ես նկարել եմ 11 տարեկանում եւ հայելիներ են ձեռքին։ Ահա, հայելիներ են։ Սա իմ կարծիքով ինքնահավան մարդու աշխարհն է, որտեղ միայն նա է, նրա մասին ամեն ինչը այստեղ հայելիների մեջ ամեն ինչ լրիվ ինքն է, եւ այնտեղ ժամացույց եմ նկարել, որտեղ տեսնում ենք, որ 12 թվերը 12-ս են միայն, գիտենք, որ 12-ին օրը փոխվում է եւ նրա համար, այսպես ասած, մոխրոտի կարգը վերածվում է։ Նույն սկզբունքն է այստեղ։ Դե, այսինքն նրա համար ժամանակը կանգնած է, միայն այսինքն 11 տարեկան, ասիկ 12-13 տարեկանում հետաքրքիր ընդգրկուն մտածողություն եք ունեցել այս պատկերը ստեղծելու համար։
ձեր շրջապատում շատ են ինքնահավան մարդիկ։ Ոչ։ Ձեր համար ինքը դրական բնավորության գիծ է, դրսևորումա թե բացասական։ Դե իմ գործիքով ինքնահավանությունը պետք է չափի մեջ լինի, շատը այդքան գեղեցիկ չի։ Ահա, շատ լավ, իսկ փոքրիկ կտավը ինչ խորհուրդ ունի։ Այս կտավի մեջ ես նկարել եմ իմ կոշիկները։ Ես այս մանրուքը մի քիչ ավելի խորը կյանքի օրենքով եմ ուզում բացատրեմ, որ օրինակ առանց կոշիկների մարդը գործ անել կամ ինչ-որ ոչ մի բան չի կարող անել։ Կարևորությամբ։ Ու եթե մաշվում է, մարդը կարող է այն ուղղակի դեն նետել, ահա։ Ու ես այս կոշիկները նկարել եմ որպես կարևորություն, որ մարդու համար ամեն ինչ շատ կարևոր բաներ կան, որը հետո արդեն անպետք են դառնում ու հուզվեցի դելա։ Ահա, ու այդպես պետք չի ամեն ինչին պետք է կարևորություն տալ եւ անգամ կոշիկներին։ Անգամ կոշիկներին։ Չէ՞ որ նրանք ծառայում են մեզ։ Այո, այո։ Եվ գիրքի է ձեր սերքի։ Այ չէ, ես իմ նկարները հիմնականում նկարում եմ մարդկանց կերպարներ, մարդկանց զգացմունքներ եմ նկարում, որոնք առանց բարերի են ու մարդիկ չեն կարողանում հասկանալ, ու ես փորձել եմ դրանք նկարել։ Ձեր նոթատետը, ահա, նկարչական ալբոմ, սկեզբուքը, ահա, այստեղ տարբեր տեսակի մարդկանց զգացմունքներ, տարբեր ապրումներ եմ նկարել, որոնք առանց բարերին ու մարդիկ չեն կարող բացատրել ու պետք է նկարել, որպեսի տեսնեն մարդիկ։ Իդեպ նման է Գարիկ ձեր նկարչական մտածողությունը եւ դիզայնը։ Դուք ինչ ոճի ստեղծագործող եք։ Տեսեք, օրինակ ես իմ աշակերտների հետ հիմա ես աշխատում եմ այնպես, ինչպես որ ինձ հետ բաց թողումներ կան։ Կոնկրետ ես փոքր ժամանակ, երբ որ զբաղվում եմ նկարչությամբ, արտանկարությունը իմ կյանքում շատ-շատ էր, ես ստեղծագործություն հասկացել եմ Թերլեմեզյանում, եւ ես իմ աշակերտներից բացառում եմ արտանկարությունը եւ զբաղվում եմ կոնկրետ իրենց մտքի թռիչքի հետ։ Ես անգամ այն երեխաները, ովքեր չեն կարողանում ստեղծագործել իրենց սեփական միտքը, ես հեքիաթները միացնում եւ փորձում եմ իրեն համոզել, որ այդ հեքիաթից թե կուս առանձնացրա մի պա, որ դու ես այդպես պատկերացնում, երևակայությունն է զարգացնում։ Այո։ Եվ այդպես եմ ես աշխատում։ Կոնկրետ Լուիզայի հետ ես հենց այդ աշխատանքն եմ տարել եւ զուգահեռ դրան իր գծանկար, գունանկար հասկացությունը, որակներ ենք բարձրացնում, որ կարողանա իր հետարքիր մտքերը այլ ավելի գեղեցիկ պատկերել, ու կարծում եմ այս տարիքում ինձանից ինքը ավելի շատ բան գիտի, ես իր տարիքում մտածողություն ունի։ Լուիզան նորորյա երիտասարդները շատ ճկուն միտք ունեն եւ փաստորեն շատ ճկուն երևակայություն թղթին հանձնելու մեջ շնոր։ Ձեր նախաձեռնությունը ասիք, որ 2020-ից այս փառատոն ցուցահանդես այ կյանքի է կոչվել, ամփոփելով կուզեմ այն միտքը արտահայտեք, հա, թե արդյոք ինչ է տվել փառատոն ցուցահանդեսը երիտասարդերին, երեխաներին ստեղծագործական տեսանկյունից, որքանով մոտիվացնող, ոգևորիչ ստիմուլ է գուցե հանդիսանում ստեղծագործելու։ Նայեք, կոնկրետ արդեն 3-րդ տարվա մեջ ես հասկանում եմ, աշակերտներ կան, որ տարբեր շրջաններից ինձ արդեն ճանաչում են, նաև իրենց աշխատանքներն են ուղարկում ինձ, որպեսզի ես գնահատեմ, թե ինչպես են նկարում։ Եվ այդ ամբողջ գործընթացից ես հասկանում եմ, որ բոլոր նկարչական խմբերում, ովքեր որ ակտիվորեն մասնակցում են, իրենց համար նշաձող է դարձել մրցույթ փառատոնում արժանանալ գնահատականի։ Կոնկրետ այդ գնահատականները բավականին բարձր արժեքների վրա են, կոնկրետ ստեղծագործական, կարծում եմ հենց մեր գործառույթը իսկականից, որ արդեն իր բուն գործը կատարում է, իրանով շատ համապարտավորված եմ զգում ինձ եւ համ ոգեվորված, եւ փորձում եմ էլ ավելի հետարքիր միջոցառումներ կազմակերպել։ Իմ աշակերտների հետ նաև բացի փառատոններից ես որ մեծ պատվերներ ենք ունենում, կոնկրետ այս տարի մեծ գործարանում, Վեդի ալկոյի գործարանում, որ նա նկարներ ենք անում, որ մի նկարի չափը կոնկրետ 110 քառակուսի մետր է, ես իմ աշակերտների հետ եմ անում, պատկերացրեք, որ շատ-շատ լավ է ստացում աշակերտների հետ այդ որմնանկարները։ Եվ մեծ փորձառություն է կարծում։ Մեծ փորձառություն է, այո, իհարկե։
Անչափ շնորհակալ եմ զրույցի համար, բավականին բովանդակալից հետաքրքիր զրույց ունեցանք, ձեր առաջիկացության հանդես փառատոնը հուսամ, որ լավ ընթաց կունենա, ամեն բան լավ կանցնի, հրաշալի աշխատանքներ կցուցադրվեն ինչպես նախորդ տարիներին, իսկ ձեզ սիրելի հեռուստադիտող եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ ցուցադրության հանդես փառատոնը տեղի կունենա նկարիչների միությունում հոկտեմբերի 16-ին ժամը 17:00-ից սկսված, այնպես որ արվեստասերները կարող են նշել եւ բաց թողնել այս առիթը եւս մեկ անգամ վայելելու երեխաների կատարած աշխատանքները, կտավները, որոնք ստեղծել են իրենք իրենց երևակայության եւ ստեղծագործական վրցնով։ Իսկ այժմ ձեզ կմիանա իմ գործընկեր Անահիտ Ղազարյանը իր պատմական դաթարով։